Ողջույն ավտոսիրո հասարակություն։ Հիմա դուք կմտածեք, որ սա հերթական ավտոշոուն է եւ ես պետք է բարձրանամ երկինք աստղերի մոտ, ուսումնասիրեմ նրանց մեքենաները եւ այլն, բայց ոչ։ Մենք ուսումնասիրենք մեքենաներ, իսկ ավելի կոնկրետ լեգենդար մեքենաներ։ Ինձ համար լեգենդար մեքենաները դրանք 20-րդ դարում արտադրված մեքենաներն են։ Իհարկե խոսքը չի գնում VAZ 2108-ի կամ ասենք Niva-ի մասին։ Իսկ թե որ մեքենաներին է վերաբերվում, հետևեք ռետրոքարին։ Այսօր մենք խոսելու ենք Chevrolet Bel Air մոդելի մասին, որն իսկական լեգենդ է ամերիկյան մեքենաների շրջանում, որը նաև երանգ է հաղորդել ամբողջ աշխարհի ավտոմոբիլաշինության արդյունաբերության ոլորտում։ Դրա մասին են վկայում մոդելի գրեթե կես դարյա պատմությունը իր 8 սերունդների մեքենաների թողարկմամբ։ Հաղորդման ընթացքում կհյուրընկալվենք Անդրանիկ Ազատյանին եւ վերջինս մեզ կներկայացնի իր 1956 թվականին արտադրված Chevrolet Bel Air մոդելի մեքենան։ Վստահ եմ եւ մենք եւ դասական ոճի մեքենասեր մեր հերոստատիտողները ականատես կլինեն հաճելի տեսարանի եւ մեզ համար կբացահայտենք որոշ հետաքրքիր շարժման մասներ։ Գինը կազմում էր մոտ $1,700։ Սա այնքան էլ լավ ցուցանիշ չէր, քանի որ մարդիկ զգուշավոր էին մոտենում այս նորամուծությանը։ Քանի որ խոսեցինք շքեղությունից, թերևս մի փոքրիկ անդրադարձ էլ կատարենք բառի ծագումնաբանությանը։ Bel Air-ը ֆրանսերեն բառ է, որը թարգմանաբար նշանակում է գեղեցիկ օդ։ Հիմա երևի կզարմանաք եւ կասեք, թե սա ինչ կապ ունի մեքենայի հետ։ Ասեմ, որ ճիշտ էլ կանեք, որտեղ սա առհասարակ ոչ մի կապ էլ չունի, բայց այժմ մենք մոտենում ենք մեր նշանակիտին եւ քիչ անց կհանդիպենք մեքենայի տիրոջը Անդրանիկին եւ ավելի գործնական հարցության վրա կներկայացնենք ձեզ 1956 թվականին արտադրված Chevrolet Bel Air-ը։ Ողջույն Անդրանիկ։ Ուրախ ենք, որ այսօր հյուրընկալվել ենք ձեզ։ Մենք մեր հեռուստադիտողներին խոսք ենք տվել, որ դուք կպատմեք մեզ մեր Chevrolet Bel Air մոդելի մեքենայի մասին, որը միակն է Երևանում։ Կպատմեք մեզ, որտեղից է եկել եւ որտեղից ունեք դուք այն։ Նախ սկսեմ, թե որտեղից է հայտնվել Հայաստանում։ 1979 թվականին օրիղբարես բերել է Մոսկվա քաղաքից։ Այնուհետև որոշ ժամանակ անց 90-ական թվականներին վաճառել է ու 2002 թվականին մենք են գնել։ Ճիշտ ասած, սկզբնական ժամանակում, որ գնացինք, շատ անմխիթար վիճակում էր։ Գրեթե ոչ մի նորմալ բան չկար։ Այսինքն դուք շատ ձևափոխել ու գործարանային տեսք եք բերել։ Ոչ թե ձևափոխել ենք, այլ ուղղակի իրան մի քիչ տեսք ենք բերել։ Մենակ չեն կարողացել իր կողային հայլները գտնենք, թե ադրենք,
փոխված է, մեկ էլ դիմացի մասը Չայկա մոդելի մեքենայից է վերցված, մնացածը Իրանն է սախ։ Իսկ ինչ հետաքրքիր դեպք պատմես, որ թեկուզ ճանապարհային ոստիկանները ինչպես են արձագանքում։ Ասեմ, որ շատ լավ են վերաբերվում, դաժե հետաքրքիր դեպքեր կան։ Մի անգամ ճանապարհային ոստիկաններից մեկը կանգնացրեց, ես ճիշտ ասած ոչ մի խախտում չէի արել։ Կանգնեցի, իջա, հարցնում ասեմ, ի՞նչ խախտում եմ արել, որ կանգնացել եք։ Ասում է, չէ, խախտում չէ կարող, ուղղակի շատ շքեղ մեքենա էր, հետաքրքրեց։ Կարող եմ նստել մեջը։ Իսկ քաղաքացիներ կամ մարդիկ ցանկություն չեն հայտնել այն վարձակալել, չգիտեմ, ասենք հարսանյաց արարողությունների կամ ինչ-որ տոնակատարությունների համար։ Լինում են դեպքեր, այո, ես էլ հարսանյաց հանդեսների համար տրամադրում եմ պատվերով։ Ցանկացողները շատ են։ Այսինքն քաղաքացիները, եթե ուզում են այս մեքենան տեսնեն իրենց հարսանիքին, օրինակ, իրենց հարսոպեսայի մեքենան լինի տանող, կարող են դիմել ձեզ։ Իհարկե։ Ես տեսնում եմ մեքենայի մագնիտոֆոնը դժվար թե գործարանային լինի։ Իսկ եղել է գործարանային ռադիո կամ մագնիտոֆոն, չգիտեմ, 1956 թվականին ինչ է եղել։ Այո, եղել է, սա իրոք չի, ճիշտ նկատեցիք, մագնիտոֆոնը նա եղել, նա զավասկո ռադիոն է եղել։ Վերագնելուց հետո ինձ միայն ռադիոն է իրա ասել։ Հիմնավորեն չի, անում են ձևափոխանեմ, սա այս մասն է փոխած քաշի, մեքենա քաշը։ Ինքը գործարանային վիճակից եղել է մետալ, մետալիա։ Իսկ կանդիցանը ունեցել եք։ Այո, ուտապոխման համակարգ ունեցել եք, որից վերագրումից հետո ինչ չի ասել դրան խոշի բան, բայց հույս ունեմ, որ կարողանամ վերագրել դրան իրագործարանի վիճակի վրա։ Մի անգամ հետևից մի մեքենայի կապ խփեց, 06 Ժիգուլի։ Իմ մեքենայի ճիշտ ասած գրեթե բան չէր եղել, բայց իրա մեքենայի դիմացի մասը ագի վնասվել էր, շարժիչը դերից դաժե շարժվել էր, բարդը վնասվածներ էր, բայց իմ մեքենայի նույնիսկ ոչ մի բան չէր եղել, հաղթած բերել էր։ Իսկ երբևէ չես ցանկացել վաճառել այն։ Ճիշտ ասած չէ, չեմ ցանկացել վաճառել, միտը շատ եմ սիրում այս մեքենան, այն մեքենան շատ եմ սիրում, ավտոպես է։ Մենք այսօր զրուցեցինք Անդրանիկ հետ։ Վերջինս մեզ ներկայացրեց իր մեքենայի պատմությունը, կարծում եմ այն հետաքրքիր էր և բովանդակալից։ Սիրելի հայրենակիցները, մեր Անդրանիկ թողարկումը մոտեցավ իր ավարտին։ Սպասեք մեզ ռետրո քարե շրջանակներում նորանոր հետաքրքրաշարժ մեքենաներով։